Թող Աստված այսօր էլ օրհնի մեզ, մեր սիրտը պատրաստի իր խոսքերի համար, որտեվ ճշմարտությունը սա է, որ Աստծո խոսքերը արժանի են հավատքի։ Այսինքն Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսը այն անձն է, որ արժանի է, որ իր խոսքերը ընդունենք որպես կատարյալ ճշմարտություն։ Իր կյանքով, իր գործով, իր ապրելակերպով, ամեն ինչով Տերը ապացույց է տվել, որ ինքը ճշմարիտ է եւ ընդհանրապես չի սխալվել եւ սուտ չի խոսել։ Դրա համար թող Տերը օրհնի մեր սրտերը իրոք պատրաստենք, այն ինչ որ լսում ենք, այն ինչ որ Տերն է խոսում, հավատանք եւ ընդունենք։ Կուզեմ Հռոմեացիս թղթից 1 համար կարդամ եւ առաջի Տիմոթեոս թղթից եւ խորենք սրա հետ կապված նախ Հռոմեացիս 8-րդ գլուխ 34-րդ խոսքում այսպես է ասում Աստծո խոսքը, ասում է ով է որ դատապարտե, հարց է տալիս, ով է որ կդատապարտե, ասում է Քրիստոսը, որ մեռավ եւ ավելին որ հարություն էլ առավ եւ Աստծո աջ կողմն է, որ մեզ համար բարեխոսել է։ Խոսում է Տիրոջ մասին, ով է Քրիստոսը մեզ համար, ասում է նա է, որ մեռավ եւ հարություն առավ եւ բարձրացավ Աստծո աջում նստեց, աջ կողմն է եւ Աստծո մոտ մեզ համար բարեխոս է։ Այսինքն տեսնում ենք, որ Քրիստոսը մեկն է, որ որոշել է մարդկության համար ոչ միայն մեռնի, արյուն թափի նրանց մեղքերի թողության համար, այլ նաև մեկն է, որ կանգնի Աստծո եւ մարդու միջև եւ մարդու համար Աստծո մոտ տեղ պատրաստի, բարեխոսի, բարին խոսի, այսինքն խոսի այնպես, որ Աստված ընդունի մարդուն։ Ասում է նա այդ անձն է Քրիստոսը։ Մեկ ուրիշ տեղ առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ 5-րդ խոսքում էլ Տիրոջ մասին այսպես է ասվում. որովհետև մեկ Աստված կա եւ մեկ միջնորդ Աստծո եւ մարդկանց միջև Քրիստոս Հիսուս մարդը, որ իր անձը ամենի տեղը փրկանք տվավ, որ վկայություն լինի իր ժամանակներում։ Այստեղ էլ Տեր Հիսուս Քրիստոսի մասին այսպես է ներկայացում խոսքը ավետարանը, որ Քրիստոսը միջնորդն է մարդկանց եւ Աստծո միջև։ Ասում նա իր անձը, իր կյանքը դրեց ամենքի համար, որպեսզի ամենքը փրկություն ունենան եւ դառավ Աստծո եւ մարդու միջև նորից ասած ասած կանգնող անձ, որ միջնորդություն անի, որ ասած շնոր գտնել տա Աստծո առաջին մարդուն, ընդունելի դարձնի մարդուն Աստծո առաջին Աստծո մոտ։ Որոնց տեսնում ենք Քրիստոսի կարևոր ասած անուն գործ, նա մեր համար Աստծո մոտ բարեխոս է եւ միջնորդ։ Բայց կուզեմ ինչ դրա հետ կապված խոսելը հարց տանք։ Ինչու նա պիտի դա անի։ Ինչը պատճառ դառա, որ կարիք կա, որպեսզի մարդու եւ Աստծո միջև մեկը բարեխոսի, միջնորդի։ Միթե մարդը ինքը անձամբ չի կարող մոտենալ եւ Աստծո հետ հաղորդակցվել եւ ասած Աստծո հետ լինել, Աստծո հետ բարեկամություն, մտերմություն, հարազատություն անել։ Պարզվում է, որ ոչ։ Հենց Սուրբ Գիրքը որ բացահայտում է մարդը իր կյանքով, իր բնույթով, իր էությունով, իր գործերով ու խորհուրդներով ով է, ինչպիսին է Աստծո հանդեպ, տեսնում ենք, որ իրոք անհնարին է դա։ Ինչ է խոսում, որն է իրականությունը, ինչ է ասում Սուրբ Գիրքը այս մասին։ Բազմաթիվ տեղեր կան, ես ուղղակի բանավոր կհիշեցնեմ։ Տեղ կա, օրինակ Եփեսացիս թղթում 2-րդ գլխում մարդուն անվանում է, օրինակ Սուրբ Գիրքը իրական պատկերն է ներկայացնում, ասում է, որ մարդը իր գործերով, իր խորհուրդներով, ասում է ապստամբության որդի է, հակառակվող է Աստծուն։ Մեղավոր մեկն է, իսկ մեղքը դա ոչ միայն, այսպես ասեմ, մի անիրավ գործ է որևէ մեկի նկատմամբ, օրինակ մարդը մարդու նկատմամբ, այլ առաջի հերթին օրենսդրի, Աստված որ օրենք է դրել նրա նկատմամբ է։
Տեսնում ենք բարկության որդի, այսպես է ասում Սուրբ Գիրքը հենց այդ նույն հատվածում, ապստամբության որդի։ Ինչ է սա նշանակում։ Այսինքն սրա մարդը չի ընդունում Աստծո իշխանությունը։ Մարդը չի ընդունում Աստծո հեղինակությունը, որ նա է իր արարիչը, նա իր ստեղծողն է եւ ինքը պարտավոր է իր ստեղծողին հաշիվ տալ, հնազանդվել, նրան լսել։ Մարդը ինքնագլուխ չի։ Նաեւ բարկության որդը, այսինքն ինքը բարկություն բերողն է։ Իր գործերը, մարդու գործերը այնպիսին են, որ ամեն օր Սուրբ Գիրքը ասում է սա, այսպիսի խոսք է ասում, որ մարդը ամեն օր իր գործերով բարկացնում է Աստծուն, ամբարիշտ մարդը։ Կամ տեսնում ենք ինչ վիճակ, իր հոգիների թշնամու հետ միաբանված մարդը Աստծո դեմ է գործում։ Սատանան, որ հենց նպատակ է դրել, ծրագիր է դրել, կորուստի մատնի մարդուն, բարիքի ձրկելով մարդուն չարիքի մեջ տանի, մարդը գնաց է միաբանվել եւ իրեն չարի կամեցող հետ միաբանված Աստծո դեմ ապստամբություն ու չարություն անում։ Հենց սատանա կոչվում է հակառակորդ, դուք գիտեք թարգմանաբար։ Եվ Սուրբ Գիրքը երբ որ խոսում է թե նրան ինչ պիտի սպասի, սատանային եւ իրեն հետ ապստամբած հրեշտակներին, ասում է որ ոմանց համար էլ ասում է որ մարդիկ հենց նրա վիճակ, նրա հետ բաժին պիտի կիսեն, այն մարդիկ, որ միացել են ու միաբանվել են չարի հետ եւ ապստամբել են Աստծո առաջին։ Այսինքն տեսնում ենք ապստամբություն մարդու կողմից, չարություն, Աստծուն անպատվելը, Աստծո հեղինակություն չընդունելը, հակառակվելը, հպարտ լինելը Աստծո առաջին, որ չեն ուզում խոնարհվել, իրենք իրենց մեծ բան են տեսնում, բարկացնելը Տիրոջը։ Եվ այս ամենը, ասենք ասած, իրավիճակ է ստեղծում։ Օրեցօր Աստծո բարկության բաժակը այդպես է գրված, մարդու վրա լցվում է։ Ճիշտ է, Աստված համբերատար, երկայնամիտ է, բայց գալու է օր, Սուրբ Գիրքն է ասում, որ այդ ամբողջ կուտակված բարկությունը ցասումը պիտի թափվի մարդու վրա եւ մարդը դրան արժանի է, ինքն է ստեղծել դա, ինքն է գնում դրան։ Եվ պատկերացրեք այդ վիճակի մարդը, այսպիսի վարմունքի ու գործերի տեր, վերաբերմունքի տեր մարդը արդյոք համարձակություն կունենա Աստծո, ասենց ասած երես կունենա Աստծո առաջին գալու, այսպես ասեմ, եւ ինքը իր արժանինքներով կամենա, որպեսզի ընդունելի լինի Աստծո առաջին։ Սուրբ Գիրքը հետաքրքիր ասում է, փառքը քոնն է Տեր Աստված, երեսի ամոթը մերը։ Մարդուն որ նայենք, մարդու ամեն ինչը իրոք ամոթալի է Աստծո առաջին։ Եվ եթե պիտի հաշտություն լինի, խաղաղություն լինի, եթե պիտի Աստված մարդուն ընդունի, իրոք պետք էր մեկը, որ արժանի էր, որ արժանապատիվ էր, հարգված էր, մեծ էր Աստծո աչքի առաջին, որ ընդունելի դարձնի, խոսա մարդու համար, ներկայացնի մարդուն, մարդու համար գործ անի եւ այդ գործի հիման վրա էլ մարդուն կարողանա Աստծուն բարեկամ դարձնի եւ ընդունելի դարձնի։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, այդ անձը միայն Հիսուս Քրիստոսն է։ Իրոք նա է միայն, որովհետեւ իրականությունը սա է, որ ամենքս մեղավոր ու պարտական ենք Աստծուն եւ միայն Քրիստոսն էր, գիտենք Քրիստոս Հիսուսը, որ Աստծո որդին մարդացած եկավ աշխարհ, նա ապրեց երկրի վրա, բայց պարտքեր չունեցավ, այսինքն մեղքեր չգործեց։ Եթե ոչ միայն մեղքեր չգործեց, մենք կարդացինք, նա մեռավ ամբողջ մարդկության մեղքերի համար, այսինքն մեր պարտքերը փակելու համար։ Մեղքի վարձքը մահն է։ Մեղանչող մարդը մահվանով պարտական է դառնում հենց Աստծուն, եւ ինքը մեռավ բոլորի համար, բոլորի փոխարեն։ Այսինքն նա Աստծո մոտ դատարկ չի մտնում մեր համար, ինչպես կարդացինք, նա Աստծո մոտ է մեր համար բարեխոսություն եւ միջնորդություն անելու համար։ Նա միայն խոսքեր չի ասում մեզ համար, որ մենք ներվենք, որ Աստված մեր վրա չբարկանա, որ մեզ ընդունի։ Սուրբ Գիրքը ասում է, նա իր արյունով մտավ երկինք, այսինքն իր կատարած գործով։ Սա ինչ է նշանակում։ Նա ունի մեր պարտքերը հատուցելու գործ։ Եվ երբ որ հարցը ասնում է մեր պարտ լինելուն, Քրիստոսը սա է մեր համար բարեխոսում, որ ես իրենց համար արդեն մեռել եմ։
որ ես իրենց այդ արժանի, իրենց վրա եղած արժանի բարկությունը իմ վրա եմ առել։ Այսինքն պարտքերը փակված են եւ բարեխոսում է, որպեսզի Աստված ընդունի մարդուն։ Իհարկե նաեւ ինչ որտեղ հետաքրքիր է, ասենք Աստծո սերն էլ։ Աստծո սերը հենց բացահայտվում է նաև այս բանի մեջ, որ Աստված դեռևս մենք այսպիսին, ինչպես նկարագրեցինք, Սուրբ Գիրքը ասում է, եւ դա իրականություն է։ Դեռևս այսպիսին Աստված իր որդուն զոհաբերեց մեր համար, չափսոսած, չխնայեց։ Հետաքրքիր է, Աստված իր լավագույնը, կատարյալը, ամենաթանկը տվեց, իր որդուն տվեց, Աստված իր անձը դրեց, որտեղ Քրիստոսը ինքը Աստված է, որպեսզի մենք ամենքս փրկվենք։ Ում համար? Անարժանների համար։ Աստծո սիրո մեջ շնորհք կա, այսինքն դա մի պարգև է, նվեր է նրան, ով դրան ուղղակի արժանի չի, որովհետև եթե մեր գործերին, ինչպես ասացինք, վիճակին նայենք, իրոք մենք արժանի չէինք դրան։ Բայց Սուրբ Գիրքը ասում է, մենք քանի դեռ մեղավոր ենք, այն ժամանակ դեռ մեղավոր ենք, Քրիստոս այն ժամանակ մեզ համար մեռավ։ Ոչ թե մենք լավը եղանք, ոչ թե մենք բարի դառնանք, Քրիստոս ասեց արժանի է, գնամ սրանց համար մեռնեմ, որ կորուս չգնան, չէ, հենց վատ վիճ ժամանակ։ Անկամ այսպիսի բան է Սուրբ Գիրքն ասում, գուցե թե մի բարի մարդու համար մեկը մեռներ։ Ուզում իրոք այդպես է, մենք գիտենք։ Եթե օրինակ մարդիկ չարն են լինում, մեկ էլ մի վնասի մեջ են ընկնում, շատերը կողքից են ասում, «Տո իրան հաստում էր»։ Չէ, այդպես լինում է։ Իրան տեղն էր։ Ու չեն մտածում, որ օրինակ գնան, ասենք, փոխեն տեղերը, իրան կանգնեն, թող իրանց այդ վնասը գա, այս մարդը փրկվի։ Երբեք չեն մտածում, ասում են չարն է, թող տես լինի, իրան արժանի է։ Բայց մեկը որ բարի է, Սուրբ Գիրքն ասում է, կարող է էլի մեկը մտածի, օրինակ, այս մարդը շատ բարի քար է։ Գնամ իր վնասը ին վրա վերցնեմ, ոնց որ այդ բարություն անեմ, թող ինքը ազատվի։ Այսինքն գուցե բարու մարդու համար մեկը մեռներ, բայց բարին չկար մարդկության մեջ, որ հենց ասենք բարության համար մեռնեին։ Մարդը բարի է, դե արժի իրան փրկել, արժի իրան ձեռք մեկնել, չէ, չար էինք։ Բայց փառք Աստծուն իր սիրո ողորմության համար։ Զարմանալի է Աստված։ Դրա համար որ Սուրբ Գիրքը ասում է Աստված սեր է, այսինքն լցված է կատարյալ սիրով, իրոք այդպես է, որ այս ամեն ինչը մի կողմ դրեց եւ որոշեց, որպեսզի իր ամենաթանկագինը, իր որդուն զոհաբերի այդպիսի մեկի համար, որ մենք ենք ամեն մեկս առանցին։ Եվ իրոք էսի նաեւ նվեր լինելով հանդերձ համարձակություն է տալիս մարդուն հենց այս խոսքերին էլ հավատալու, որ Քրիստոսը մեր համար Աստծո մոտ բարեխոս ու միջնորդ է։ Եթե Աստված այդպես սկսեց գործել, սիրելով մեզ իր որդուն տվեց, սա ապացույց է իրոք ինքը որոշել է մեզ իրեն մոտեցնի։ Մենք կարող ենք վստահ ասել, իրոք Աստված բարեխոս է մեր համար կարգ է իր մոտ, հաստատ է։ Եթե այդքան բանը Տերը ներեց, ասենց ասած, անտես համարեց եւ որդուն զոհաբերելով մեզ համար փրկություն պատրաստեց։ Եվ ինչ է կատարվում իհարկե, երբ որ մարդը Քրիստոսին ընդունում է, ինչպես է նա ազատում դատաստանից, ես կուզեմ հենց կարդամ Հռոմեացիս թղթից 8-րդ գլխի 31-ից 35 խոսքերում ասում է, ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակառակ, որ իր որդուն էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորհի մեզ, ով է, որ Աստծո ընտրվածներին դեմ մեղադիր լինի, Աստված է, որ արդարացնում է, ով է, որ դատապարտ է, Քրիստոսը, որ մեռավ, ավելին, որ հարություն էլ առավ եւ Աստծո աշկողմն է, որ մեզ համար բարեխոսել է, ապա ով կբաժանե մեզ Քրիստոսի սերից, տառապանքը, թե նեղություն, թե հալածանք, թե սով, թե մերկություն, թե վտանգ, թե սուր, հարց է տալիս, այսինքն ոչինչ չի բաժանի։ Հետաքրքիր է, ինչ ասում, ասում է, եթե Աստված մեր կողմն է, այսինքն ինչպես դա եղավ։ Դա եղավ այսպես, Աստված մեկին ուղարկեց, որ իր որդին էր Հիսուս Քրիստոսը, նա մեռավ, նա հարություն առավ, նա բարձրացավ Աստծո աջ կողմը եւ մեզ հաշտեցրեց Աստծո մոտ։ Եվ մեզ համար այնպես խոսեց, գործի իման վրա այն բանը արեց, որ մենք ընդունվեցինք մեր հոր մոտ, Աստծո մոտ։
Եվ դառավ Աստված, եթե մի ժամանակ մեր դեմ էր, մեզ հակառակ էր, մեզ թշնամուտ, մենք նրան թշնամի ենք, հիմա դառավ մեր կողմը, մեր Աստվածը, մեր հետ։ Թեպետ Աստծո ողորմությունները եղել է մեր կյանքում, բայց իրականության մեջ Աստծո համբերությունը պահում էր, որպեսզի դատաստան չբեր, դատաստանը պիտի լինի, Աստծո արդարության եւ սրբության պահանջն է դա։ Բայց այսպես եղավ, որ Տեր Հիսուս Քրիստոսը մի արժանի անձ գտնվեց, թե իր գործով, թե իր անձով, որ Աստծո առաջին այն պատիվ ունեցավ, որ կարողացավ մեզ ընդունելի դարձնել Աստծո մոտ։ Այստեղ այսպիսի բան ասեց, ով է, որ մեզ մեղադրում է Աստծո ընտրվածներին, Աստված է, որ արդարացնում է, այսինքն ընդհանրապես, այո, մեղադրողը Աստված է, Աստված մարդուն մեղադրելու է իր մեղքերի, իր չարությունների համար, և գա Աստծո դատ, Աստծո դատաստան, բայց ասում է հենց այն Աստված, որ մարդուն մեղադրում է, որ դու մեղավոր ես և արժանի ես դատաստանի ով մարդ, հենց այդ նույն անձը մեզ արդարացնում է։ Այսինքն, եթե Աստված է մեղադրողը, հիմա Աստված դարձրել է մեզ արդարացնողը։ Շնորհիվ Տեր Հիսուս Քրիստոսի։ Հաջորդ պահը ասում է, ով է որ դատապարտ է։ Ասում է Քրիստոսն է դատապարտողը, մենք գիտենք, դատապարտողը Քրիստոսն է։ Մեռելների եւ կենդանիների, այսինքն ինչու եմ այդպես ասում, որովհետեւ հարություն պիտի առնեն բոլորը եւ Քրիստոսի ածյանի առաջին կանգնեն։ Դատողը Հիսուս Քրիստոսն է լինելու։ Բայց հենց այդ դատավորը ասում է, ով է։ Նա մեկն է, որ Աստծո աչքովն է, որ մեզ համար ինչ անի բարեխոս լինի։ Թե դատախազը, սենց ասեմ, դե դատավորը, որտեղ մեղադրողը, գիտեք, օրինակ պետության մեջ կա պետական մեղադրող, չէ՞, դա դատախազն է։ Եվ կա դատավոր, որ անաչառ դատ պետք է։ Թե դատախազը, թե դատավորը մեր կողմն է։ Աստված մեր կողմն է։ Բայց նորից եմ ասում, մենք պիտի հիշենք ինչու այդպես պիտի լինի։ Ով է պատճառը, ում շնորհիվը, ում անունով է դա լինում։ Դա Հիսուս Քրիստոսի շնորհքով է։ Եվ սա մեզ համար իրոք մեծ օրհնություն է, ցանկացած պահին, ցանկացած հարցում մենք կարող ենք ոչ թե մեզ նայել, այլ մեր Տեր Հիսուս Քրիստոսին նայել։ Նա պատվական է, նա փառավոր է, նրա գործը կատարյալ է, ամեն ինչ է ընդգրկում, եւ շնորհիվ նրան մենք համարձակ կարող ենք խնդրել մեր Հորիցը, մեր Աստծուց, թե ներում, թե ողորմություն, թե օրհնություն, թե ամեն տեսակ բարիք։ Մի մեծ ողորմություն արեց Աստված, որ մենք չկասկածենք մեր փրկության վրա։ Գիտեք ոնց, որտեղ մեր փրկության արդյունքում ոչ թե մենք մեր անձերին ենք նայում, այլ Հիսուսին ենք նայում։ Մենք հոժար ենք, մենք ընտրել ենք, մենք որոշել ենք, որ Քրիստոսը մեր Տերը լինի, բայց թերությունները, պակասությունները դեռ մեր կյանքում կան, չէ՞։ Թեպետ ընկնում ենք, ոտի ենք անում, մեղանչում ենք, խոստովանում ենք, բայց հավատացեք, եթե այս խոսքերը չլներ, Աստծո գործը այսպեսին չլներ, հենց այդ բաների մեջ էլի մենք կասկած կունենայինք, տեսնես ոնց կլինի մեր հալը դատաստանի օրը, տեսնես մենք կփրկվենք, այսքան մեղանչում ենք, թեկուզ խոստովանում ենք, օրինակ, ոնց կլինի, կամ թեկուզ խնդրում ես քո կարիքը, քո հոգսը Աստծուց, էլի քո ոնց որ շատ բաներ կգային քո առջև եւ անհավատություն կբերեն, որ արդյոք Աստված ինձ կլսի, բայց երբ որ մենք մոտենում ենք Տիրոջը, իմանալով, որ մենք բարեխոս ունենք Աստծո առաջին, մեր Հորը, մեր Աստծուն մոտենում ենք բարեխոս Հիսուս Քրիստոսով, մեզ համար միջնորդող Հիսուս Քրիստոսով, իմանալով, որ նրա անունով մենք ընդունվեցինք, նրա պատճառով շատ Աստված որոշել է ամեն կերպ, ամեն բաների մեզ օրհնի, մեր համարձակությունը սա է, որ իրոք Հիսուսի անունը, այն անունը, որ մշտնջենապես ամեն ժամանակ հավիտյան բարձր է Աստծո առաջին։ Եվ Աստված շնորհիվ նրա անվան պատճառով մեզ կօրհնի։ Իհարկե, եթե մենք ընդունել ենք իրան մեզ Տեր ու Փրկիչ, որոշել ենք այդ անունը մեր վրա կանչվի, մենք էլ նրան կանչում ենք մեզ Տեր։ Եվ այդ դեպքում իրոք մեր հայացքը մեզանից կտրելով Հիսուսին ենք նայում, տեսնում ենք Սուրբին, Ամբիծին, Արարատին, Պատվականին Հոր առաջին, Աստծո առաջին, եւ կարող ենք ասել մեր Աստված, մեր Հայր, մենք վստահ ենք, որ քո որդու շնորհքով, քո որդու անի պատճառով մեզ կօրհնես, օրհնիր այս բաների մեջ, բժշկիր այս հարցերում, ներիր մեզ այս բաները։ Դրա համար Տեր Հիսուս Քրիստոսը նաեւ անվանում է մշտնջենական զոհ,
այսինքն ամեն ժամանակվա հարատև անընդհատ լինող զոհ, այսինքն շնորհիվ այդ զոհի մենք ընդունվում ենք Աստծո մոտ։ Մենք մեր համար գրված է Սուրբ գրքում, Եբրայեցիս թղթում ասում է. նայեք ձեր դավանության առաքյալին, Հիսուս Քրիստոսին։ Ինչ է սա նշանակում, այսինքն մեկին է Աստված ուղարկել մեզ համար, առաքյալ է, առաքյալ նշանակում է առաքված, չէ, որին պիտի դավանենք։ Նրան նայելով մենք պիտի Աստծուն մոտենանք։ Նրան պիտի նայենք ու դավանենք մեր Տերը, մեր Փրկիչը, մեր միջնորդը Աստծո առաջին։ Մի նայիր քեզ, մի նայիր քո արժանիքներին, քո բարի գործերին, ըստ քեզ լավ լինելուն, քո սրտին, նայիր Քրիստոսին եւ դավանիր, որ նա է իմ միջնորդը։ Շնորհիվ այդ անվան ես կընդունվեմ, աստված եմ Աստծո մոտ, եթե ասենք գալիս եմ վստահ, կընդունի Աստված ինձ։ Եվ ես կլնեմ նրա հարազատ որդին ու իր ժառանգորդը։ Եվ լավ իմանանք, այս անունը մեզ տրված է որպես հավիտենական անուն։ Այսինքն սա գործելու է երկրի վրա, այս անունով օրհնվելու են երկնքում։ Միշտ թեկուզ երկինք էլ մարդը մտնելով ոնց որ ասած ընդհանրապես մեղք չգործի, որովհետև երկնքում մեղք չի լինելու, չի գործվելու։ Միևնույնն է, մենք միշտ Քրիստոսի շնորհքով ապրող մարդիկ ենք լինելու։ Միշտ այս անունով օրհնվողներ ենք լինելու։ Ապագայում էլ հավիտենության մեջ էլ մենք Քրիստոսով ենք, որ պիտի հավիտյան Աստծո ներկայության մեջ արժանի լինենք ապրելու եւ նրա ծրագրերին մասնակիցնելու եւ նրա օրհնություններին։ Ուրեմն թող Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք մեր հայացքները մեզանից վերցնենք, Տիրոջ վրա դնենք։ Ճիշտ է, մենք պետք է խոստովանենք մեր մեղքը, մեր սխալը, մեր հանցանքը, մենք ապաշխարությունով պետք է դառնանք Աստծուն, բայց մեր ներվելու, օրհնվելու հիմքը, պատճառը այն անձն է, որ մեր Աստծո մոտ, Հոր մոտ մեր համար բարեխոսում է, մեր համար միջնորդում է եւ վստահ լինենք, անպայման արդյունքը պիտի լինի մեր համար։